Crystal Line, Համով ջուր, պատմական աղբյուրից։ Իհարկե չի ծնվելու։ Ես հիմա տեսնում եմ, որ այո, շատանում այն բանակը, որոնք գիտակցաբար արդեն տեսնում են, որ այդ անձնական ողումները, այդ քաղցրալեզու գոյանքի, այս պահական այդ պահը հրապուրվածները, տեսնում են, դա արդեն տանում է սպանդի, մեծ իմաստով սպանդի, այլևս պետք չի գնալ և ասել, լավ, այստեղ են սենց արեց, ունենց արեց, բայց այդպես չէր ուզում, իր մեջ իրական սեր կար արհայրենիքը, արհայրենիքը իրական սերը ինքը կարող էր ցույց տալ և հերոսանալու պահը կորցրեց, երբ իրեն ստիպեցին ամսիինին ստորագրել, ինքը լայվ մտնել սիրում էր, ինքը իր լայվ մտնել իր ինքնասպանվել ամբողջ աշխարհի առաջ եւ ասել իմ ազգը, իմ հայրենիքը, այս օրն անգել եւ ես չեմ ապրելու, նվիրում եմ ինձ իմ հայրենիքը, բայց քանի որ ինքը այդ սիրո կրողը չէ, քանի որ այդ քաջության տերը չի, այդ դեպիլը, որ դուխով ճակատին գրել է, այդպես չի, հասկանում ես, դա իրական պիտի մարդը ունենա, եթե չունեք այ ողորմել լինել, ձեր եք խաբում, լավ, երկու հարիվի խաբեցիք, ոչ չեք կարող ես հերոսոր, հերոսների խաբել, ոչ չեք կարող այդ երաբլուրի քարից խաբել, դուք բոլորին չեք խաբել, դուք առաջերտին ձեզ եք խաբում, բայց այդ ձեր խաբքանքը, գիտեք, այս տղերքի մի օրը ձեր ամբողջ կյանքը կկշռի, որտեղ իրենք իրենց օրը ապրել են ճշմարիտ, հերոսաբար, քաջիպես, տիրաբար, ոչ թե փսլնքոր, խաբեբայիպես, նրանք ճիշտ են ապրել, իրենք աստծո առաջ բարձր, հզոր մարդիկ են, ոչ թե այդ ողորմելի սատերով, քծնանքներով, որտեղ որ պետք է, սողալով, ոչ, հերոս, թռիչքային, մեծ, բարձր հայիպես, է նաև, որ իր պատմության իրական արժեքների ժառանգորդն է, ոչ թե այսօրվա փշլնկոտների բերած սուտ արժեքները, որոնցով ոչ մի բան չես կարող պահել, մենք խոսում ենք հայրենիք, պետություն, տոսկի չեն կարա իրենց անձը պահել, ուր մնաց հայրենիք, պետություն, կամ չգիտեմ ինչ, կներեք։